բարի ուշ հայաստանյան ցիտեր սիրելի իմ ընկերներ եւ հետեւորդներ չգիտեմ հիմա ո՞վ արթունով ա քնած ը ուզում եմ մի փոքր խոսեմ մեր այսօրվա իրադարձությունից ես հենց նոր մոտավորապես մի քիշ jam առաջ եմ հետ վերադարձել առաջնագծից ինչպես գիտեք ես այնտեղ իմ մասնագիտական օգնությունների ցուցաբերում մեր Ա, զինվորներին, մեր ինկերներին, մեր երեխékին շատ հետաքրքիր մի բան ասել ի հայտ գալը, որ ա, ես ամսի 10-ից գտնվում եմ առաջնագծում ու այնտեղ որտեղ որ գտնվում եմ, աշխատում եմ ինձ բժիշկների խումբ, մոտավորապես 18 հոկանոց խումբ ու այդ 18 հոկանոց խմբի դիշերցերը կողնություն ա ծույց տալիս մեր վիրավորված զինծառայողներին վիրավորումները կարամ ասեմ որ շատ բարդ եւ ծանր վիրավորումներ են ըստուբ այնքան բարդ որ ամենափորձառու բժիշկները իրենց ամողջ աշխատանքային փորձի ընդհանրում չեն հանդիպել նմանատիպ վիրավորումների ու շատ արագ պետք է կորնորոշվել ու ճիշտ օգնությունը ցուցաբերել Եբեմ բਾਰੇ բախտաբար ունենք բավականին շատ լավ արդյունքներ ցուցաբերած օգնությունից, բայց ցավոք սրտի նաև կային դեպքեր, որոնք որ վնասվածքներ, որոնք որ կյանքի է տան համատեղել էին եւ իշքանել որ բժիշկները փորձում էին իրancs ամբողջ ջանքերը գործադրել օգնելու համար, ցավոք սրտի չստացվում։ Ա, մի հետաքրքիր բան եւ ասում ուզում եմ ասեմ որ այտնու նույն բժիշկների խումբը աննդմիջ որոշները սեպտեմբերի 27-ից որոշները հոկտեմբերի 1-ից ու ես ամենավերջինը երեւի հասա հոկտեմբերի 10-ին այդ բժիշկները 24 ժամ աշխատել են ու իրանք փոխարինող չունեն տղեկը տենց չի լինի սկս սուղում եմ իմ բոլոր գոլեգաներին։ Մենք ունենք մեծ առնրաժեշտություն՝ վնասվածքաբանների, ընդհանուր վիրաբույժների, թոքային վիրաբույժների, միկրովիրաբույժների, պլաստիկ վիրաբույժների, անոթային վիրաբույժների, անեսթեզիոլոգ-անիմատոլոգների, աիրովասկաբանների, ռենգենոլոգների, սոնոգրաֆիստների։ Տղեկ, շարժվեք տերներից այդ։ Մենք մեր ամենաթանկն ենք դերել, մեր երեխին ենք դերել։ Չեք կարա տեսնել պետք է առաջնագծումը լնեք։ Ձեր այն ամեն մի օգնությունը, ձեր այն պրոֆեսիոնալ ամեն մի հմտությունը, որը որ, որ կարัก դու քեզ եuրոպեին ցուսաբերեք, պետք է անեք։ Եस Ես այսօր եկել եմ մի քանի օր հանգստանալու եմ 2-3 օր, ու ելի հետ եմ մեկնելու։ Հուսով եմ, որ այս ընթացքում հասցրածին փոխարինողներ ճարել, որովհետև արդեն այն բերը, որ դու ամեն օր վիրահատարան առանց բռնացնես քնես վիրահատարան վազես սսան օգնություն ցույց տաս նրան օգնություն ցույց տաս վազես մեքինայից նրան հանես, բերես, դնես արունաօսություն կանգնացնես, այն մեքինի ինտուբացիա անես, այն մեքինի ռեանիմացիա անես, այդ 24 ժամա։ 18 բժիշկ մի հոսպիտալում առաջնագծում, դա շատ քիչ է։ Էտապը որ գալիս, հիմի հոգեյով չի գալիս այդտapo որ գալիս է 15 20 30 վնասված ձին որ ու ցաներ վնասվածներով միաժամանակա տեղ հասնում ես ուզում եմ որ միացած հասկանաք թե ինչա կատարվում իշքանել որ պրոֆեսիոնալ ու լավը ու արագա շարժ լնես այդ քանակության հետ չես կարա դու ոդքից ես ու դա ամբողջ հրազմի դաշտից է գալիս մարտակերտից յեղնիկներից ոչինչ ջաբրային ցած այդ մարտերում հիմա մարտերը նաև շուշի հիմա այդ հատվածից է Ստեփանակերտի հոսպիտալեն տանում այտես Ստեփանակերտի հոսպիտալը բակա հոսպիտալներ որ մնացած ցած տեղերից առաջնային բուժօգնությունը ծուցեինք տալիս առնահոցությունը կանգնացնում էինք ֆիքսում էինք եւ այլն բերում հասցնում էինք Ստեփանակերտի հոսպիտալへと on դեղից տար아 հանվում էր հիմա այս դեպքում արդեն այդ մի հոսպիտալն էլ դարავ առաջնագծի հոսպիտալ ուզում եմ ասեմ որ բժիշկների անհրաժեշտություն կա, բայց ոչ թե բժիշկները գան ձեռները ཐապտալով, ձեր սաղ գործիքները վերցրեք ու ձեր գործիքներով եկեք։ Որովհետև հենցի որ մեր ռեսուրսները անսահմանափակ էին, այդ ռեսուրսները ամեն օր շատ արագ սպառվում են։ Այդ դրա համար պետք է ամեն ինչը ճիշտ կազմակերպել ու ժամանակին պետք է չսպասել, որ հոսպիտալի պետը կամ նաշմեդը կամ ի՞նչ ման ու բուժծառայության պետը զանգյасի բերեք մեզի մատերիալ հասցրեք։ Չէ, դա պետք է ալնի ամեն օր։ Ամեն օր։ Քանի պատերազմը գնումա ամեն օր դուք պետք է բերեք։ Ամեն օր պետք է բինտներ լլնի, ստերիլ մատերիալներ լլնի, կարանյուտներ լլնի, պնևմով, պլևրով հագներ լլնի, ամեն ինչն էլ պետք է լնի։ Անհնց չի որ մենք պետք է նստենք սպասենք, թե ինչ որ մեկը եբ պետք է զանգենք, չգիտեմ, ստեղ սրան ընտրենք, նրան ընտրեք բժիշկները բուժ ծառայության պետերը, հոսպիտալի պետերը սրան նրանք ընտրեմ, որ չգիտեմ ուրտեից է դա հասնի։ Ինչ արեք այդ կանը։ Միանգամից բերեք տեղ հասցրեք։ Բերեք հասցրեք, որ աշխատենք։ Մենք հաստատ ոչ մի բան չենք խնայում։ Մենք հաստատ ոչ մի բանից չենք վախենում։ Մենք աշխատում ենք նրանց, ոնց աշխատում ենք։ Մեր կողքը ռումբելա տարակում, մեր կողքս նարիադելա թռնում, ամեն ինչ ներլնում է։ Բայց մենք շատ կարևոր mission ունենք մեր 18 տարեկան տղեկը մեզնից դուխով է մեզնից դուխով են տանկը վրկները հելնումա իրանք այնս տանկ են ոչնչացնում ըմենք իմ ցուսա իմ արածը այնքան քիչա իրանք համար որ ես քիչ եմ կարամ բացատրեմ թե դա իշքան քիչա այնինչ որ եսանում եմ իմ մասնագիտական հմտությունները օգտագործում եմ հոսպիտալային պայմաններում այնրանք իրանք կյանքը վտանգում են մարտի ռազմի դաշտում Հավաքեք սաղ այդ ձեր էներգիան, ձեր գիտելիքները, ձեր ուժը, ձեր պրոֆեսիոնալ հմտությունները ու եկեք գնանք այտերս քինո ոքնանք։ Հիմա ես էսօր եկել եմ վաղ առավոտվանից զբաղվելու եմ նրանով, որ այն ինչ որ հիմա աշկը տեսելա պակաս պրատ ամեն ինչ որ իմ գործնեայության ընթացքում ինձ կանգնած հանգարելա ու խաթարելա, ես այդ խնդիրներով եմ զբաղվելու վաղ առավոտվանից։ Ճարելու եմ այն ամենը անհանգստը ինչ որ պակաս, ու դրանով էլի հետ եմ գնալու։ Բայց այս դրա համար գույություն ունի համապատասխան ծառայություններում մարմիններ, ովքեր որ իրանք պետք է այդ ամանին չը կարգավորեն ու կանոնավորեն։ Չմտածեք բողոքում եմ։ Չէ, ուղղություն եմ ցույց տալիս։ Ու նաև հուշում եմ, թե ինչ տեսակի մասնակցելներ է պետք։ Եթե տեղի առնենա ունես է ռմբակոծություն, ուրեմն մենք ունենալու ենք անհամար վիրավորումներ, վերջույթների կոտրված բաց կոտրվածքներ, արունահոսող վերկեր, անտամալույծներ, հազար տեսակի պատրված, ճղված, տրակած, ինչ վերկ ասեք, ինչ մտքերովդ, ֆանտազիաներովդ ինչ անցնի տեսնելու եք։ Այդ դրա համար անհրաժեշտ են վնասվածքաբաններ, անոթաբան, անոթային վիրաբույժներ, պլաստիկ վիրողներ, միկրոխիրուրգներ, դիմածնոթային վիրողներ, ընդհանուր վիրողներ գրծկային վիրորներ, արյունատվաբաններ, անեսթեզիոլոգներ, անիմատոլոգներ, դա այն ամենաանհրաժեշտն է։, գրյանի, է են, Ամեն մեկից գոնե 2-3 հոգի ամեն մասնագիտից։ Ամեն մի հոսպիտալում պետք է ալնի։ Չմտածեք, որ գնացիկը ընդդեղ տեսակ մի հատ ուրիշ ձեր մասնագիտությունից վիրաբույժ կա, դա լավ արդեն ինքը կա, չէ՞, քիչա։ Քիչա։ Վիրահատություն մի հոգով չես անի։ Միկրո խիրուրգը, միկրո կոգնի, կկ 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 այն ոնց որ միկրոխիրուրգը միկրոխիրրգին օպերացիայի ժամանակ կողնի կյանքում դիմացնոթային վիճաբույժը չի կարող է տենց ոգնի որովհետեւ երկուսն էլ շատ շատ լավ գիտեն վիրահատական ընթացքը ես հենա նոր ինչ որ բաներ պետքա եթե ոգնում եմ արանքում սկսեմ սովորելը կան շատ նեղ մասնագիտական պահեր որոնք որ պահանջում են ձեզ Այսինքն եթե સિંહը որը վիրավորված եկավ, արագ դոկնություն ցուսաբերեցի, ընտադրենք ունի բաց կոտրված մագիստրալ ճարկերակի վնասմամբ, արագ ճարկերակը վերականգնեցի, ոդկը պահպանեցի։ Հետագայում արդեն այդ մարտը չի լինի ամպուտացված ոդկով։ Կլինի ոդկով։ Այսինքն համապատասխան մասնագետը տեղում պետք է ինքը իր գործողությունը անի, որը որ արվում է։ որը որ արվում է, բայց կարա փոխանակությունները շատ մեծ արագությամբ սկսի փոխվելը մի հատ այն դեմքի massiv վնասվածքով ու massiv արառնահոսությամբ այդտեղ մասնագիտա պետք դիմացնոթային վիրաբույժապետ, որը որ արակը կողնոշվի, կսկսի բանը արառնահոսությունը կանգնացնել, վնասված հյուսվածքները մաքրել, սաղ ցեղա, կեղտա, հողա կանաչիա, այդ չմտածեք դի ստերին մաքուր վերկելը, չէ ինչ զիպի լասես մեջը լծվում է դրա ռմբակոցության այդ միասին։ Էդրա համար կոච්ա էս բոլոր մեր բժիշկերին, աղբերներ, եկեք հավաքվեք իրար գլող, մի սպասեք ձեզի մոբով տանեն, մի սպասեք գնաք դուք վայեն կամած ձեզ ասեն գնացեք դուք, չէ ինքնուրույն։ Որոշեք ուրտեղ եք ուզում, որտեղա ձեր կարիքը ամենաշատը։ Զանգեք ձեր ընկերներին, ծանոթներին, կազմակերպեք իրար հետ մի հատ ჯგუფი, կազմեք, ովքեր որ իրար հետ աշխատում են, տղեք իրար հետ հավաքվեք, գնանք այնտեղ։ Ամեն մեկը մեր մասնագիտական օգնությունը ցուցաբերենք։ Շատ-շատ կարևոր մոմենտ է։ Առաջնային բուժօգնությունը, պրոֆեսիոնալ ճիշտ բուժօգնությունը, դա մեր 18-19-20 տարեկան երեխայի հաշմանդամությունից փրկելն է քանք փրկելնա։ Կյանք փրկելնա լավ սոնոգրաֆիստը, էդի ոսկու նման բանը հենց է ռոպեին բանակում։ Պուճուրայ է սկան։ 2 3 4 5 մմ-անոց mm ասկոլկեն։ Խփում ծակումա որովայնը, որովայնի վրա մի հատ պուճուրիկ ծակես տեսնում։ Այդ ծակով չի համանապակվում։ Գնում է լյարդնա կա վնասում, էլ ստամոքսը, էլ աղիներ, էլ ամեն ինչ, ի՞նչ կա, չկա վնասումը։ Ինչա պետք, եթե այդ արնահոսությունը արագ չի, այդ արնահոսությունը դանդաղ դան է, կաթիլ, կաթիլ, կաթումա, դե պետքա կա լավ սոնոգրաֆիստ, որը որ շատ արագ կհասկանա որ ունենք ներքին արնահոսություն, միանգամից փորը բացում ես, արնահոսությունը կայնացնում ես, խնդրեմ, կյանքը փրկվա ծա։ Նույնը թոքը։ Նույնը վերջույթն ու նույնը մնացած բոլոր տեղերը, նույնը վիզ, պարանոց, դեմքի շրջան, գլուխ, նեյրոխիրուրց տղեք։ Ներոխիրուրգայով ես վերջի մի քանի օրը ես եմ զբաղվում։ Ես ներոխիրուրց եմ, ես դիմածնոթային վիրող եմ։ Ունեմ գիտելիքներ, բայց իմ գիտելիքները շատ քիչ է, որպեսզի ես ճիշտ որոշումներ կայացնեմ։ Ձեր կարիքը կա։ Դեմքի մնացած հալալ կեսը դա ուղեղն է։ Ու ոնց ճիշտ վարվել ուղեղի հետ, այդ էլ մենակ դուք կարաք։ Հենց որ սաղիտ եմ խնդրում։ Մի հատ հավաքվեք կենտրոնացեք ձեր ունեցած ճունեցածները ձեր գործիկները ինչքան լավ գործիկ լավ թելու ամեն ինչ ունեք որ պահել եք չգիտեմ ինչի համար այդ ساق հավակում եք ᱥենանից ավելի կարևորը բան ավելի լավ բան չեք կարող անեք հա էսի ساق ես ասում եմ եթե ساق վիրաբույժները ովքեր որ Հայաստանի Հանրապետությունում են գոնե 15 օր առաջնագծուն օկնություն ցուսաբերեն մեր մահացության տոկոսը շատ-շատ շատ իջնի մեր հաշմանդամության տոկոսը չափազանց մեծ արագությամբ կիջնի դրա համար խնդրում եմ կոչ եմ անում չգիտեմ ուզում եք աղաչեմ հավաքվեք հենց վաղվանից էլ մեկնեք մի քանի օրից ես կգամ ձեզ կմիանամ մի երկու հատ բան ունեմ անելու վեր դրանք կանեմ կազմակերպում ես էլ էլի հայտնվելու եմ այնտեղ որտեղից եկել եմ այդ էի ուզում ասեի։ Մի քանի ուրիշ բաներ կա ասելը, բայց դա հիմա չեմ ասի, того դա պատերազմը կվերջանա, հետո կասամ։ Այդ էնա որ մենք սառըspd-ի իմանանք, բայց ոչ հիմա։ Այդ հիմիկվա խոսալու չի։ Այդի արդեն հետո պատերազմից հետո կխոսենք, այդի հետո արդեն պատերազմից հետո կկազմակերպենք, որ այն սխալները, որոնք որ այս պատերազմի ժամանակ մենք տեսնում ենք, այդ նույնը ապագայում չկրկնվի։ Աստվածտա ապակայում երբեվիցե պատերազմ չունենանք, բայց մենք միշտ պիտի պատրաստ լինենք։ Ոչ մի անգամ պետքա չվախենանք կողքի քաշվենք, սпасենք թե տենաս թշնամին երբ կբարեհաճի մեր վրա հարցակմի։ Մեր մոտ ամեն օր էլ հարցակվում են, ամեն օր էլ հարցակվում են ու մեր պաշտպանությունը շատ տեղերում շատ թույլ է։ Բայց ոչ թե ի հաշիվնա որ մեր տղեքին մեր տղեքն են թույլ, չէ, մեր տղեքը արծիվ են։ Եվ դրանից ես աղի ջանին մեռնեմ։ Իսկան տղականն ահատակված է դրանք սախ սրբեր են արդեն։ Իսկան տղակա որ իրանց կյանքը զոհելա ու այսօրվա դրությամբ հենա ինքը այդ սահմանները իրանց կյանքի ու առողջության գնով paում են, դրանք սախ հերոսներ են։ Ամեն մեկը մի հատ հերոս է։ Բազմաթի վնասվածներով գալիս հասնում են հոսպիտալ, մեկը մի հատ ծպտունը դուշ չի գալիս է, մեկը մի հատ մի հատ ձեն չի հանում։ Ասում է ցավունես, ասած զգում ես ասած մեռնում է այդ հավից, ասում է՝ չէ, լավ եմ։ Ու sense դողծնում է ու ինքը լավ է։ Ասում են ոնց ես, ասում են լավ եմ։ Բայց այդ տղեկի ջանին չմեռնեմ ես։ Դրանք ամեն մեկը մի հատ հզոր տղա են։ Ու դուք հիշեք այդ հզոր տղեկը այսօր այնտեղ կայնած են։ Ու դուք սաղը պարտավոր եք այսօրվա դրությամբ ինանս կողքին լնեք։ Ով ինչով կարա։ Fundraising-եք անում, փող եք հավաքում, essay-եք անում, essay-եք անում, լավ եք անում, ինչ անում եք, արեք։ Ուզում եք ուտելիքել քարակ գրկեք, ուզում եք խմելիքել քարակ գրկեք, մատերիալ, շոր, ինչ ուզում եք քարակ գրկեք։ Հոսպիտալները շատ շնորհակալ կլինեն Ձեզանից, որ մայկատը ռուսի գրկեք, որովհետև այդ մայկատը ռուսիկով, որ իրանք գալիս են, մենք իրանք վրից էտի կտրում հանում ենք, սախ իրանք շորերով։ Ինչ ունեն, չունեն, վրեկներից կտրվում հարվում ով ոչ մեկը այնտեղ շոր չի հանում, ոչ մեկի հագից տարակած voting-ի վրից ոչմեկ շորջի պատրաստվում։ Հանեսին ու մտնում ես մկրատով կդրում ես, ինչ ունի, ճունի, սախ կդրում ես, լռիֆտը կլորցնում ես ու սկսում ես դու քո գործը անելը, որ հան վնասվածքները լավ տեսնես, հան մնացածը։ համաճեք, կարակ մայկա տրուսիկ իշքան առնեք, գրգիկ, այդքանի քարիկը կա։ Հազին, որը գալույա, հա մենք թազա տրուսիկում հասկի ենք հացնելու ու Իրանը դրանով ուղարկելու են արդեն թիկունքի հոսպիտալները։ Ու հետ նույնն էլ կարակ ընդ է անել։ Իրանը ամեն ինչի, այն եի ժամ բանել չի αρնեք, ամենա լավը կառնեք։ Ես տենց եմ անում։ Ես մի գրան ոչ մի բանի վրա չեմ խնայում։ Վերջի կոպեկսսել ծախսելու եմ մտը։ Ու կոչ եմ անում սաղիտել նույն ձևի անել։ Էտեի ուզում սաղիտ ասեի, ես դիշերվա ժամին ասացի մի հատ մտնեմ, ասեմ քանի ուշ չի, որ իմ բժիշկ ընկերները, իմ բժիշկ գոլեգաները սաղ ով կով ինչ ճանաչում ով չի ճանաչում ով նորա ցանոթանալու հետս իմ կոճը լսեն ու հելնեն գնան. ស្տեղ արդեն ոչ թե մեր կյանքի հարցն ա գնում, այլ գնում ա այն երեխի կյանքի հարցը, որոնք որ տարբերակ չունեն, ինչ որ մի բան անեն, իրանք են, ու զած ու զածը տեղին ու ու զած չուսած կռիվեն անում ու շատ լավ են կռիվանում։ Հենց որ սաղըտ լավ եղեք Սաղիջաց սիրում եմ։ Ես իմ երգում եմ իմ հողի վրա եմ ու մինչև վերջելնելու եմ այնքան ժամանակ մինչև մենք հախտանակ չունենանք։ Սաղիթ բարի 기շեր եմ մախտում, լավ մնացեք։